Հակառակ տնտեսական դժվարություններին սոցիալական ծրագրերի թիվը ավելացավ ևս մեկով։ Այս անգամ հասցեատերերը բացառապես զինվորական առաջին եւ երկրորդ կարգերի հաշմանդամներն են։ Նոր սոցծրագրի նպատակը պետական աջակցությամբ Արցախի հանրապետությունում զինվորական հաշմանդամություն ունեցող առաջին եւ երկրորդ կարգերում ընդգրկվածների սոցիալական բեռի թեթևացումն է։ Առաջին եւ երկրորդ խմբի հաշմանդամների աշխատունակության կորուստը շատ ավելի բարձր է եւ նրանք ինքնուրույնաբար վիճակի չեն հոգալ իրենց զբաղվածության խնդիրը։ Դրա համար հենց ընտրվել է առաջին եւ երկրորդ խմբի ու հենց զինվորական հաշմանդամություն ունեցող շահառուները։ Կառավարության որոշման կարգում սահմանված է փոխհատուցման ձևն ու չափը։ Աջակցությունը տրամադրվում է շահառուի ընտանիքի յուրաքանչյուր անդամի հաշվով ամսական 60 կՎտ-ժամ էլեկտրաէներգիա եւ 10 խորանարդ մետր բնական գազի սպառման դիմաց, ներկայիս սակագներով ընդհանուր 2890 դրամ։ Այդ գումարը ոչ թե կանխիկ է տրամադրվում, այլ փոխանցվում է նրանց բաժանորդային հաշիվներին եւ այն նպատակով, որ օգտագործվի փոխհատուցվող գումարները կրելու են կൂട്ടակային բնույթ, այսինքն եթե փոխանցվող գումարը ավելին լինի, քան շահառուի ընտանիքի օգտագործած էլեկտրաէներգիայի կամ գազի դիմաց գումարն է, ապա դա կկուտակվի նրանց բաժանորդային հաշիվներին եւ հնարավոր կլինի օգտագործել հաջորդ ամիսների ընթացքում։ Իսկ եթե հաշմանդամը բնակվում է չգազաֆիկացված բնակարանում, ապա փոխհատուցվում է ընտանիքի յուրաքանչյուր անդամի հաշվով ամսական 78 կՎտ-ժամ էլեկտրաէներգիայի դիմաց։ Շահառուն մինչև սույն թվականի մարտի 31-ը դիմելու դեպքում աջակցությունը կտրամադրվի հունվար ամսից սկսած 17 թվականի, իսկ մարտի 31-ից հետո դիմելու դեպքում արդեն դիմելու ամսվան հաջորդող ամսվա 1-ից։ Ժամկետների, ինչպես նաև նոր կարգի մյուս դրույթների մասին բնակչության իրազեկելու եւ իրավասու մարմիններում թյուրիմացություններից խուսափելու ուղղությամբ աշխատանքներ տարվել են, վստահեցնում են աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունում։ Չեն զլանում յուրաքանչյուր շահառուի մանրամասն ներկայացնել, թե կարգով սահմանված ընտանիք հասկացության մեջ ովքեր են ընդգրկվում։ Կարող է լինել շահառուն կամ ամուսինը, մի դեպքը, ասենք եթե շահառուն ամուսնացած է եւ բնակվում է ամուսնու հետ, եթե կան երեխաներ, ապա ընտանիք կդիտվի շահառուն, ամուսինը, երեխաները, անկախ նրանից ծնողները նրա հետ բնակվում են թե ոչ։ Մեկ այլ դեպքը շահառուն եւ կամ ծնողները կամ մինչև 23 տարեկան առկա ուսուցմամբ սովորող քույրերը եւ եղբայրները։ Եվ անկախ շահառուի ամուսնական կարգավիճակից, եթե նրա խնամակալության տակ կան ծնողներ կամ քույրեր եղբայրներ, ապա նրանք համարվում են նրա ընտանիքի անդամներ։ Գործընթացը մեկնարկել է մայրաքաղաքում եւ շրջաններում պոտենցիալ շահառուները արդեն փաստաթղթեր են ներկայացնում սոցիալական ծառայություններ տրամադրող տարածքային մարմիններ։ Ստեփանակերտի քաղաքապետարանի սոցպաշտպանության եւ առողջապահության բաժին արդեն հասցրել է դիմել պոտենցիալ շահառուների թվի գրեթե կեսը։ Պոտենցիալ շահառուների թիվը կազմում է 500-ից 600։ Ավելորդ բյուրոկրատական քաշքշուկները հնարավորինս բացառելու համար շահառուին կամ նրա օրինական ներկայացուցչին տրամադրվում է պահանջվող փաստաթղթերի ցուցակն ու դիմումի ձևը, որից հետո դիմողը իրավասու մարմին է ներկայանում փաստաթղթերով։ Համապատասխան փաստաթղթերը ընդունելուց հետո ստեղծվում է անձնական գործ։ Հաստատված կարգի համաձայն փաստաթղթերի հավաստիության համար պատասխանատու է շահառուն, ում տեղեկացնում են որոշակի հանգամանքներում իր պարտավորությունների մասին։ Դա վերաբերվում է շահառուի ընտանիքի կազմին, բնակության, հաշվառման հասցեին, հաշմանդամության խմբին, այսինքն այն բոլոր հանգամանքներին, որոնք կարող են հանգեցնել տրամադրված աջակցության չափի փոփոխմանը կամ դադարեցմանը 5-օրյա ժամկետում տեղեկացնել, համապատասխան տեղեկությունները ներկայացնել տարածքային մարմին, որպեսզի այդ փոփոխված չափով նոր աջակցությունը նրանց այդ դիմելու ամսվան հաջորդող ամսվա 1-ից տրամադրվի։ Գործընթացի հաջորդ հանգրվանը աջակցություն ապահովող մարմինն է Արցախի սոցիալական ծրագրերի հիմնադրամը, որտեղ մինչև յուրաքանչյուր ամսվա 10-ը պետք է հասցվեն իրավասու մարմնին նախորդ ամսվա հաստատված ցուցակները։ Մենք այդ ցուցակները ուղարկում ենք ընկերություններ ճշտման համար, դրա հետ մեկտեղ ցուցակներում նշված ընդհանուր պետական աջակցության գումարի չափով հայտ պահանջագիր է ներկայացվում հիմնադրամի կողմից աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն եւ սպասում ենք ֆինանսավորման։ Սոցիալական ծրագրերի հիմնադրամի տնօրենի հիշատակած ընկերությունները Արցախէներգոն ու Արցախգազը մեր երկրում էլեկտրաէներգիայի եւ բնական գազի բաշխման ծառայությունների մատուցման ոլորտում միակն են։ Նրանց անվան բացված բանկային հաշիվներին կարգում ֆիքսված ժամանակահատվածի ընթացքում աջակցություն ապահովող մարմինը փոխանցում է անհրաժեշտ ֆինանսական միջոցները։ Թե պետբյուջեն ինչքան գումար է նախատեսել ծրագրի համար ողջ տարվա կտրվածքով, գիտեն սոցծրագրերի հիմնադրամում։ 2017 թվականին այս ծրագրին ուղղված է 200 միլիոն դրամ չափով գումար։
Շահառուների ընդհանուր թիվը 1440 է, բայց աջակցություն ապահովող մարմնում հավաստիացնում են հաշվի առնված այդ թվի ոչ ցանկալի, բայց Արցախի պարագայում հնարավոր աճը եւս։ Եթե տարվա ընթացքում մենք կունենանք նոր առաջին երրորդ խմբի զինվորական հաշմանդամներ, նրանք եւս ըստ հաշմանդամության ժամկետի իրավունք կունենան ընդգրկվելու այս ծրագրին։ Թող էլ նոր վիրավորներ չլինեն, թող իր եւ իր բախտակիցների բանակը այլևս չհամալրվի, փափագում է Ստեփանակերտի Անդրանիկ Գևորգյանը։ Առաջին կարգի հաշմանդամը Արցախցու տոկունությամբ դիմակայում է 1994-ից հիշատակ մնացած բեկորի պատճառած ցավերին։ Չի հանձնվում, չի տրտնջում, անձամբ է ներկայացել սոցծառայություններ տրամադրող տարածքային մարմին, հասցրել է տեղեկանալ նոր կարգի կետերին։ Ասալը 10 կուբամետր գազն է, 60 կիլովատ էլ լույս է։ Էդելա մեզ համար մի օգնություն մեր պետության կողմից, որ մեր արածը գնահատվում է։ Ծրագիրը շարունակություն է ունենալու։ Ըստ ամենայնի, ապագայում փոխհատուցվող կոմունալ ծառայությունների ցանկը միայն գազով ու էլեկտրաէներգիայով չի սահմանափակվի։